Որտեղից եք եկել քվեարկության։ Ստեփանավանից։ Ստեփանավանից, իսկ հանուն ինչի ընտրեցիք։ Հանուն ինչի։ Հա, հանուն ինչ գործի ընտրեցիք։ Հանուն այնքան բան կարամ ասեմ, այդքան ժամանակ ոչ դուք ունեք, ոչ ես ունեմ։ Ամենակարևոր Պայծառ երկու երեքը պայծառ ապագայի համար ընտրեցիք, իսկ ում ընտրեցիք։ Ով էր այն ամենաարժանավոր թեկնածուն, ում կարելի էր տեսնել առաջին։ Բոլորն արժանավոր են, այստեղ 50 հոգու ընտրելու հնարավորություն կա։ Հա։ Ու ավելի հնարավոր է այն մյուս մասի մեջ չլինել արժանավոր, բայց հնարավորություն 50 հոգու է։ Իսկ ձեր սրտի թեկնածուն ով է։ Ամեն հարցեր եք տալի, ինչ որ օրենտիրովկի բան կա, խախտիչ կա ձեր հարցերի մեջ։ Սրտի թեկնածուն ո՞րն ա լինում, չեմ հասկանում։ Սրտի թեկնածուն Հիսուս Օրինակ, Քրիստոսն է, Աստվածն է։ Հա։ Իսկ որ Հիսուս Քրիստոսն է եւ Աստվածը, դուք ո՞նց եք վերաբերվում Նիկոլ Փաշինյանի արշավին ուղղված եկեղեցուն, որ ասում է Այ պետք է ձեր հարցին եմ վատ վերաբերվում, ուղղված եկեղեցու դեմ։ Եթե Հիսուս Քրիստոսն է, ես ասում եմ, ու ես այստեղ եմ, ձեր հարցը ասեց սխալ է, եկեղեցու դեմ։ Եկեղեցին Իսկ ո՞վ է։ ո՞նց եք կանգնում այն ուժի կողքին, ով որ ասում է պետք պատասխանեմ, իսկ ձեր համար եկեղեցին դա մի մարդ է, Եկեք, եկեք ես հարցեր տամ, հա։ Չէ, դե հիմա ես հարցեր տամ։ Դե ես եմ Ես ես էլ ձեզ հռետորական հարց եմ տալի, հարցով պատասխանում ձեր հարցին։ Հիսուս Քրիստոս, եթե ես իմ սրտի թեկնածուն Հիսուսն է, դուք ինձ ո՞նց եք հարցնում, որ արշավ եկեղեցու դեմ։ Տեսեք, դուք եկել եք, հա, Ու ես եկել այստեղ եմ։ Ձեր կարծիքն եմ հարցնում, որ Արշավ այստեղ եք, եկեղեցու աջակցում դեմ։ եք օրինակ Նիկոլ Փաշինյանին։ Ես էլ ձեզ հարցով հարցին պատասխանեմ։ Ձեր համար եթե անձն է եկեղեցին, ապա եթե անձն է, ձեր ասածի մեջ ճշմարտություն կա։ Եթե անձն է եկեղեցին, բայց եկեղեցին անձը չէ։ Դուք աջակցում եք այս քայլում Նիկոլ Փաշինյանին, Ես որ պետք է վեհարանը վեհափառից ազատեն։ Գիտեք ինչ, ես մինչև Նիկոլ Փաշինյանի այս գործընթացը սկսելը, ես եկեղեցում շատ բաներ եմ տեսել ու անձերի կողմից շատ բաներ եմ տեսել եկեղեցում ծառայող ու ինձ մոտ հիասթափություն ա եղել։ Բայց ես Աստծուց չեմ հեռացել, իմ հավատքից չեմ հեռացել ու շատ կուզենամ, որ արատավոր երևույթները չլինեն եկեղեցում, որովհետև այդ ամենամաքրամաքուր տեղն է մեր կյանքում, մեր այն փոքր հատվածում, հա, որ Աստված տվել է մեզ երկրի վրա գոյություն ունենալու։ Կուզենամ, որ մի հատ մաքուր, լուսավոր, մաքրամաքուր տեղ լինի։ Իսկ ամեն ինչը բերել քաղաքականության հետ կապել, չգիտեմ, եկեղեցու դեմ արշավ, էս կողմ, այն կողմ։ Ձեր հարցը սխալ է, ես այդ հարցին կարող եմ Դուք չպատասխանել, որովհետև Ստեփանավանի ՔՊ կառույցից եք, ներողություն, հա? Այո։ Որտեղ, ինչ որ պաշտոն ունեք այնտեղ։ Չէ, Չէ, պարզապես ես այդ հարցին էլ պատասխանեմ, ուրեմն ինձ կարող եք Ինչպես ձեզ ներկայացնենք, էլի։ Կարող եք հետաքրքրվել Կիրակոսյան ջան, կարող եք հետաքրքրվել, ես ընդհանրապես ոչ մի բան, ոչ անձնականի մասին է խոսքը, ոչ մի բան ոչ ստացել եմ, ոչ էլ կկորցնեմ որևէ իշխանության ժամանակ։ Հասկանալի է։